Ժամը 11:01 դոլարի 550-ից 570 դրամարժե լիագումարը սկսվեց համփույլով։ Խորհրդարանականների մեծ մասի համար դա անսպասելի էր, քանի որ հեղինակը միշտ զուսպ Ժաննա Գալստյանն էր, հաստատելը ոչ պակաս լուրջ ֆինանսների և էկոնոմիկայի նախարար Սպարտակ Թևոսյանը, դրամ դոլարի հետ կապ չունի։ Գաղտնիքը բացվեց մի քանի րոպեից, երբ Սպարտակ Թևոսյանը ամբյոնի մոտ էր բյուջեի նախագիծը ներկայացնելու առաքելությամբ։ Թայմաութ է վերցնում խորհրդարանի խոսնակը, ասելիք ունի։ Արցախի գլխավոր ֆինանսիստին շնորհավորում է ծննդյան 65-ամյակի կապակցությամբ, նրան բարեմաղթանքների հետ նաև ազգային ժողովի պատվոգիրը և հուշանվերը հանձնում։ Շարունակությունը ըստ օրակարգի։ Ֆինանսների և էկոնոմիկայի նախարարը նախ ընթացիկ տարվա մի քանի ցուցանիշներն էր ներկայացնում։ Համախառը ներքին արդյունքը 2014-ին 190 միլիարդ դրամ է կազմել, նախորդ տարվա համեմատ աճը 9% է, արդյունաբերությունում գրանցվել է 18%, կապիտալ շինարարությունում 12% աճ։ Աճել է նվազագույն աշխատավարձը, կառավարությունը տարին կփակի սոցիալական ոլորտում իր բոլոր պարտավորությունների կատարմամբ։ 2015-ին համախառը ներքին արդյունքը 212 միլիարդ դրամ է նախատեսվում, աճը 9%, 87 միլիարդ 200 միլիոն դրամ ծախսել, 82 միլիարդ 318 միլիոն դրամ էլ եկամուտներն են նախատեսվում։ Բյուջեն ընդգծված սոցիալական ուղղվածություն է ունենալու։ Միայն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության խողովակներով իրականացվող ծրագրերին կողվի պետբյուջեի ծախսերի ավելի քան 25%-ը։ Հունվարի 1-ից կաճեն կենսաթոշակներն ու սոցիալական խոցելի խավերին հաստիագրվող նպաստները, իսկ հուլիսի 1-ից նվազագույն աշխատավարձը։ Աճ կա գրեթե բոլոր ոլորտներում։ Միակ էական նվազումը կապիտալ ներդրումների մասով կլինի 9 միլիարդ 2014-ի 11 միլիարդի դիմաց։ Պատգամավոր Վիտալի Բալասանյանի հարցը դրան էր վերաբերում. արդյոք պատվերի կրճատումը աշխատատեղերի կրճատման չիբերի շինարարության ոլորտում Սպարտակ Թևոսյանն ավելի լավատես է, նախատեսվում է արտաբյուջետային միջոցների ներգրավել, այն էլ պատկառելի չափերի, փակագծերը դեռ չի բացում։ Վերջին օրերի ամենակնարկված թեման նաև խորհրդարանում չեն շրջանցել, դրամի արժեզրկման մասին հարցը պատգամավոր Վահան Բադասյանն է բարձրացրել և դոլարի սահմռկեցուցիչ արշավանք ձևակերպումով թարմացրել Վահրամ Բալայանը։ Մենք 2015 թվականի համար բյուջեում դրամ դոլարային ոչ մի պարտավորություն չունենք։ Մեր բոլոր ծախսերը, բոլոր ծրագրերը դրված են միայն ու միայն հայկական դրամով։ Հարցին ավելի լայն վարչապետն է անդրադառնում։ Կառավարությունը իհարկե մտահոգված է, որ այս սպառողական գների փոփոխությունը պահանջելու է կառավարությունից նոր գործիքներ կիրառել, ոչ միայն սոցիալական նոր ծրագրեր, նոր փոխհատուցման, սուբսիդիարման սխեմաներ, նաև հիփոթեկային վարկերի արտարժույթով տրամադրված հիփոթեկային վարկերի նոր գործիքներ, ՓՄԶ-ի համար դոլարով կամ արտարժույթով տրամադրված վարկերի նոր մեխանիզմներ մշակել, որը հնարավորություն է տալու պահպանել գոնե սոցիալական մեր նպատակները, այսինքն եթե մենք նախատեսել ենք 2015 թվականի սոցիալական ծրագրերի շնորհիվ թուլացնել երկրում սոցիալական լարվածությունը, սոցիալական գործիքների շնորհիվ մեղմացնել աղքատությունը, հնարավորություններ ընձեռնել ՓՄԶ-ի զարգացման ուղղությամբ, և կարծես թե այս ամենը ձախողվելու է, եթե պահպանվի դոլար դրամի այս հարաբերությունները։ Այդ առումով մենք սպասենք, տեսնենք ինչ է տեղի ունենում։ Հայաստանի իշխանությունները Կենտրոնական բանկի կառավարության կողմից արդեն կարելի է ձեռնարկել են, այսօր կարելի ասել արդեն կայունանում է, իհարկե նաև նախատեսում է, համոզված ենք, որ իջնելով է դոլարի արժեքը դրամի նկատմամբ, և երբ որ արդեն հստակ ունենանք քաղաքականությունը, մենք նոր առաջարկություններ ներկայացնելու ենք, և համոզված եմ, որ իմ արդեն հաջորդ ելույթում գործիքների մասին կամ մեր կանխատեսումների մասին ես հնարավորություն եմ ունենալու ներկայացնել։ Այսօր ինչ խոսենք կլինի ընդամենը ձևական, որտեղ մենք չգիտենք ինչպիսի զարգացումներ են լինելու և ինչպիսի տատանումներ են լինելու։ Ընդհանուր առմամբ բյուջե 2015-ի նախագծի վերաբերյալ հանձնաժողովային քննարկումներից հետո գործադիրը խորհրդարանից 47 առաջարկ է ստացել, 37-ի հեղինակը դաշնակցական պատգամավորներն են։ Հարցերի մի մասը նաև այսօրվա նիստում է քննարկվել։ Ժողովրդավարություն խմբակցությունից Վարդգես Բաղարյանը ԱԺԿ-ի կողմից բարձրացված հարցն է հիշեցնում. վաստակավորի կոչում ունեցող թոշակառուներին պարգևավճար հատկացնել գոնե 10,000 դրամ ամսական։ Կառավարությունը այս պահին դա նպատակահարմար չի գտնում։ Գրավոր պատասխանը Սպարտակ Թևոսյանը նաև բանավոր է ներկայացնում։ Հանրային ռադիոյին առանձին հաճախականություն տալու հարցը կլուծվի Հանրապետությունում թվայնացման գործընթացը ավարտելուց հետո։ Այդ պատասխանը ստացել են հարցի հեղինակները, հետաքրքրվում են, երբ կլուծվի թվայնացման հարցը։ Սպարտակ Թևոսյանը վերջնաժամկետ չի նշում։ Այդ ուղղությամբ աշխատանքները կշարունակվեն 2015 թվականին։ Որոշ հարցեր, այդ թվում խոցելի խմբերին տրանսպորտի թանկացումներից ապահովագրելու ծրագիրը, դեռ լրացուցիչ կքննարկվի։ Կառավարության պատասխանը եղել է, որ 15 թվականին ներ է դրվելու։ Ես առաջարկում եմ, որ 15 թվականին ներդնելը
Լավ է, բայց մենք մինչև հաջորդ բյուջեի վերջնական ընդունումը համատեղ քննարկումներով վերջնական ճշտենք, թե ինչ կարգով ենք դատալու։ Այսօր նաև 2015-ին նախատեսվող մի շարք պետական և նպատակային ծրագրեր են ներկայացվել խորհրդարանին, նախագծի արդիվ դրական է գլխադասային հանձնաժողովի գնահատականը։ Մեր հանձնաժողովի եզրափակիչ նիստում քննարկվել է նաև ուղեկցող մի շարք օրինագծեր, պարզաբանումներ է տրվել հարկային պետական ծառայության կողմի ղեկավարի կողմից և կարծում եմ բոլորս եղել ենք գող այդ պատասխաններից, որի արդյունքում մեր հանձնաժողովը առանձին քննարկել և դրական եզրակացությունը տվել 2015 թվականի պետական բյուջեին մեր ազգային ժողովի լիակում վարձնում քննարկելու և ընդունելու համար։ Առարկություններ չունի նաև պաշտպանության, անվտանգության և օրինապահպանության հարցերի մշտական հանձնաժողովը, սոցիալական և առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահը սոցիալական ոլորտում արձանագրված դրական տեղաշարժերն է մատնացությանում։ 2007 թվականին սոցիալական պաշտպանության համար տրամադրված էր բյուջեով 6,72,000,000 դրամ գումար։ 2015 թվականի բյուջեի նախագծով նախատեսվում է 22 միլիարդ դրամ գումարից ավելի գումար։ Բյուջեի նախագծի քննարկումները ընթացվեցին 12:30 րոպեին, առնվազն 4 օրով, այդ ժամից հաշված ևս 24 ժամ, խորհրդարանականները դեռ կարող են բյուջեի նախագծի վերաբերյալ կառավարությանը առաջարկներ ուղղել։ Ժամը նաև փոխարժեքի վայրի վերումների մասով է որոշիչ։ Նիստի առաջին մասն ավարտվեց ավետիսով և օրենսդիրի և գործադիրի համար։ Լուր ստացվեց, որ 12:30-ին 1 դոլարը արժեր արդեն 480 դրամ։ Դա բավական էր, որ հանդիպման սկզբում իշխող տոնական տրամադրությունը վերականգնվեր։ Նոր Հովսեփյան, Մերժան Հայրապետյան, Օր։